Ուրեմն ուղիղ եթերը սկիսատ մնաց, կարճ կոնկրետ ասեմ եղածի մասին։ Նախ պոստերից տղեկը վիդեոներ են նկարում, մեծամասնությունը տենց կոկիկ շորերով, թրաշված, ինձ հետաքրքիր է իրենք որ պոստերում են ընդհանրապես, ու բացի դա էլի մի հատ կարևորի մասին եմ ուզում խոսամ։ Նախ ինձ թվում է ստե բոլորը տել, ով որ Հայաստանում ապրում կամ ընդհանրապես նորություն է նայում, ինքը գիտի որ հրետանու կռիվ է, հրետանու պատերազմ է այս։ Որ ասում են եկեք սաղ կամավորներին, եկեք ստե պետք եք բան ես կո մենք կոմք։ Մեծամասնությունը հրետանու կռիվ է։ Հաշվարկում պետքա 4 հոգի, ընդամենը 4 հոգի։ Հրանոթի հրամանատար, նշանառու, հաշվարկի համար մեկն է կողից օգնող։ Հաշվարկի համար ով չգիտի, ասեմ լիցքավորողն է։ Ու կա շել, որտեղ կոչվում է թաքստոց, մարդիկ մտնում թե թաքնվում են, հարգելիներս։ 25 հոգու որ տանում եք այդտեղ լցում եք։ Սնարյադը թուրքը կրակում է, մարդիկ չգիտեն որտե գլուխը կոխեն։ Զո ենք տալի անիմաստ, բա դրա պատասխանը ով բդի տա։ Ես իմ աշկերով եմ տեսել կամավորներին, ու այն մարդիկ, որ ասում են փախնում են, ինչ են անում, 90-ականներին են փախել, մենք վեշնի դավաճան ունեցել ենք։ Եկեք կլինի տենց մի էլի, ես ամեն ինչը բարթեք դրա վրա։ Հաշվարկները միշտ էլ համալրված է եղել։ Սաղ վաշտի հրամանատարներին խոսացրեք հլը։ Էլ չեմ ասում, որ մարդկանց բերում էին, լցում էին չաստերը, մարդիկ 7 օր չէին կարող հելնեին պոստեր։ Ասում էին ախպեր, մեզի հանեք պոստեր, մեզի խեք բերել լցեստե։ Եղելա բուշկետ են գնացել, եղելա, չգիտեմ, հրանոտնա փչած է տարել են սարքելու, հետ են եկե պատմել են, ասում են ախպեր, մեր չաստում տեղ տարած դիքը կամավորներ են։ Բա մարդ, որ 7 օր մնա չաստում։ Հասկանա, որ իրան չեն հանում պոստեր, չի հելնի գա։ Երեսուն երկուերորդ օրն էր, մեր շտաբի պետին ասում ենք մեզ պերեսում ենք արա, եթանք 2 օրով տուն լողանանք գանք, վրներիցս մերրելի հոտ է գալի, ասում է տղեք գնացեք, ես լիքը մոբ ունեմ, լիքը բան ունեմ, կամավոր ունեմ։ Ասում ենք չենք ուզում մենք տենց, եթանք մեզ օրենքով տվեք գնանք, ասում է չէ, ձեզ չի հասնում, մի խոսքով սենց։ Տղեք պոստերում եք շատ բան չեք տենում։ Ու եկել եմ ստե նոր եմ, լիքը բաներ նոր եմ իմանում, որտեվ անտեղյակ ապրում ենք։ Լրիվ անտեղյակ։ Նշի որ ձեզ ուզեն եմ փոխեն, չեմ փոխելու կամ այդպես մարդու կարիք կա։ Սնարյադի կարիք կա, որը կար։ Էլի եմ ասում, մի հրանոթը կրակելու համար 4 մարդ է պետք։ 25 հոգու տանել լցելը ինչի համար։ Ես իրավիճակ ասեմ, պատկերացրեք։ 25 հոգի դուսնա։ Շելի մեջ կարող է տեղավորվի գծետը մի 15 հոգի։ Այն է իրար վրա հելած, նեղ շելերա, գեյաձև, ով ծառել է գիդի։ Շվոցը լսում է սնարյադի, թուրքերը կրակում են։ 15-ը մտան ներս, այն մնացածը, իրար բրթելով, արդեն նեղա ճամփեն, ով հասցրեց մտավ, ով չէ, աստված չանի, խրամատի մեջ հետ են գնի մեռավ։ Մեր բախտը բերել է լուրջ եմ ասում, որ 800-ով, իրանք անգրագետ են եղել, 800 սնարյադ մեր գլխին չի ինգե, խրամատի մեջ չի ինգե, մեր բախտը բերել է։ Ու այսօր, հողերը տալ, մի հատ անգրագետ ազգի, որ ինք ուղակի կռվել է չգիտի, որ իրանց մամաները լացացրել են 38 օր, 40 օր, 45 օր, տալ տենց նման անգրագետներին իմ համար աբսուրդային է։ Ես ոչ մեկի ոչ մեղադրում եմ, ոչ կողմնակից եմ են աժն ջարդողներին, կապիկություն անողին, ոչ եմ պոստեմ սենց թրաշված սիրուն, թազա ֆորմով, նենց որ ասում են, բա ուր էիք տղեկ գայք կամավոր, ապե դու ուր էիր, ախպերս դու ուր էիր, իմ երկրորդ օրվա պոստի նկարը ես քեզ հիմա ցույց տամ, քո լացը կգա, փոշոտ կեղտոտ արունոտ ֆորմեքս որ ցույց տամ,
Մտմտիմ նկարները նայի էլի։ Կամ այդ որդուց եք դուք այդ կապը տենց լավ անում։ Զանգում եմ ընկերներիս ասում եմ բարի գալուս Ղարաբաղ Տելեկոմ, ոչ մեկ այդ կապի չեմ կարմել եմ։ Դուք որդուց եք Facebook-ով էֆիր անում։ Կամ ինչ հույսով ես դու էֆիր անում, տեղը տես ցույց տալի, արա, այ անգրագետ։ Հա, լավ գիտես, որ ԱԹՍ-ները բան անում, թե ես գիտեք պատերազմը պրծելը դες դուխով տղա եք, այդ մեծամասնությունը եթե ընդել եք եղի 30 օր, ումը շելից չեք էլ ընդհանրապես ոչ մի մատ սնարյադ կրող զինվորը, որ սաղ գոյ է ալնում, ով ծառայել է, ով պատերազմի մասնակից է գիտի։ Ֆորմեն դառնում էր սև գույնի։ Լուրջ չգիտեմ ինչա կատարվում, ռեալ իրավիճակին ես չեմ տիրապետում։ Ես այնքանով էի վստահ, որ պատերազմը կրելու ենք, որովհետև այդ աստիճանի սպառազինություն, այդ աստիճանի միախմբված վիճակ չէի տեսել։ Կոնկրետ մեջտեղի մասին է խոսքը, թուրքերը ոչ մի տիպի առաջխաղացում չեն ունեցել։ Մեր դիմաց իրանց, հա ու մի բան է ասեմ, այսքան ժամանակ ինձ պոստերում մտա տանջել էր։ Մեր հրետանին, հարգելի պարոն Փաշինյան ու այն ով որ հրաման էր ստորագրում էր հրադադարի համար։ Այդ հրադադարից ասեմ, էլի։ Իրանց տանկերը, իրանց հրետանին, իրանց գրադները, իրանց սմերշները, սաղ մեր հրամանատարական կազմից մեռնեմ իրանց հերոս ջանին։ Մեռնում ենք կարակող տղեկի ջանին, սնարյադ բերող տղու ջանին։ Տալիս ենք, սպանում ենք դեմներս հրետանի չենք թողում, այ հիմարներ։ Հրադադար եք տալի, գալիս էին էլի տեղակայվում էին։ Առավոտը դուք տենեք ինչ էր կատարվում հրադադարից հետո։ Դե սաղ մնալը հրաշք էր ուղակի։ Հրադադար եք տալի, դիակ հավաքեք, իրենց դիակի հետևից չեն գալի, չեք հասկանում ինչ են հրադադար ուզում։ 3 անգամ թողեցիք անեին մեր հետ։ 3 անգամ, բայց էլի կայնած ենք մնացել։ Ու այսօր ես ով ինչ ճանաչումը գիտի, եկել է հեսա այս երկու օրից պիտի գնա, եկել է հանգստանայի գնայի։ Իսկ ինչ վերաբերվում է պոստերից, որ վիդեոներ են անում են, որ վերջի օրով բռնե տարել են ընդե, սս կոկիկ թրաշով։ Դուք հələ մի հատ եկեք ստե մենք իրար հետ կխոսամ, տենում եք դուք որտեղ եք եղել, որ տենց մաքուր եք, որ տենց կապ ունեք, կարող եք լայվ անեք, այդ որտեղ է։ Ես իշքան գիտեմ Ղարաբաղում ինտերնետը անջատած է, իմ էր վախտով տենց էս 2 օրվա մեջ բան փոխվավ։ Կարող է, չգիտեմ, հողերը լրիվ եք տվել հիմի Հայաստանի կեսից եք արդեն post պահում, այդ է իրականությունը, մի 3 օրից է այդ կիմանանք։ Ոնց եք դուք լայվ անում, ինձ այդ է հետաքրքիր։ Մեր ժամանակ Android հեռախոս զարյատկի չէին թողում դնենք, ընդհանրապես մենակ պն էր դրվում։ Դուք ոնց եք այդ հեռախոսները զարյատկի դնում, տղեկ։ Ո՞վ է ձեր հրամանատարը։ Այն հրամանատարը, որ գիտի Android հեռախոսով, երբ որ միացնում ես տեղը, ցույց է տալի իրանց պլանշետներով, ԱԹՍ-ն գալի ընկնում է գլխիդ։ Այդ ով է ձեր այդ անգրագետ հրամանատարը, որ այդ դրանից տես տեղյակ չի։ Մենք ասեք իրան, ասենք մարդը տեղյակ չի իմանա։ Կամ իշտերիդ վրա եք այտենց խնդում։ Պատերազմի դաշտում, կյանքում ցանկացած օր ժամ իմ դուխ ընկած չի եղել։ Սաղ վիդեոներս ցույց տամ, ասենք ասել խոսալ խնդալով ասաղ։ Խնդալով բոյենք տվել, այսօր իմ դուխ ընկած է։ Այսօր իմ տղեկ ընկած է։ Սաղ զոհված ընտանիքներին դուք հələ պատասխան եք տալ։ Ու այդ դասալիքի թեման հողեր տալը դրել ես մի կողմ, պարոն վարչապետ։ Դրել ես բանից ես խոսում, դասալիքներից ես խոսում։ 25 հոգով տար պուշկի դեմը կայնեսը սնարյադ ընգնի գլխներին, պուշկեն 4 հոգով են կրակում, պարոն դասալիք, դու ես դասալիք, չծառայեց, ավտոմատ չտեսած։ Ապրիլյան էլ եմ տեսե, ես էլ եմ տեսե։ Հրետանու կռիվ, ավտոմատի կռիվ չի, ու տենց պոստերից դες ցույց չտա գյանի, տենց ավտոմատով տտտտ երկու հատ պոստից պոստ եք կրակում։ Այդ ձեր տեսած իմ ծառայության վախտ եմ ես արի, արա։ Այդ պոստից պոստ կրակելը ես իմ սովորական ծառայության վախտ եմ արի։
Հետ գլորքը պրծած։ Պուշկեն, որ կարասնարյադը պուշկի մեջ տրակի, իմ տղիքը կրակել են։ Իմանալը, որ կարող մենք տրակենք մեր կրակոցից։ Այդտենց հերոս տղեկ ենք ունեցել։ Մեր կյանքի մասին մի վարքյան չենք մտածել։ Այսօր դրել եք պտաղայի գայկստե։ Ա լավը դուք գնացիք։ Այդ եփ եկաք, որ ես մեկը չեմ տեսել ձեզ, այդ եփ եկաք։ Ես ընդ մի հատիկ զինվոր չեմ տեսել, ասենք սափրված նես թազա ֆորմով տենց գծած այդ որ դուք այդ լայվերը անում արա։ Ժողովրդից մեջ բարակտում չանեք է։ Այդ քաղաքացիական պատերազմ եք հրարում, էդի չի լինելու ձեր մեջ, որտեվ ինպես տղեկը կան։ Ես այս քաղաքի մեջ կռիվ չունեմ տալու։ Ու չեմ է թողելու դուք կռիվ տակ։ Այդ ձեր գծած պլանը չի լինելու։ Են որ գծել եք Ղարաբաղը տակ, ստել եք տենց սպառակտեք, տենց ազգովի հելնենք իրար խփենք, չի լինելու տենց բան։ Երազեք։ Այդքան հիմար չենք։ Ես հիմա մենակով եմ խոսում, որտեվ իմ տղեքի ախպերները պոստերում են, հեսա գալու են։ Չմտածեք տենց էթալու ակորի։ Գալու են սաղը պատմելու են, իրանց տեսածը պատմելու են։ Որ չաստում 300 օրից ավել կամավորական ա եղել։ 300 հոգի կամավորական ա եղել, 15 հոգի օրական փախել են ենթադրենք, բայց որ 300 հոգի եկել ա։ Այդ 15 հոգու հետևից մի ընկեք։ Կամ հիմա ընդհանրապես դրա ժամանակը չէր։ Կամ մի հատ ուրիշ բան ասեմ, փախնող մարդը կռվող մարդ չի։ Փախնողին չեն բերում սահման։ Ինքը արդեն ազգային դավաճան ա։ Որտեվ ասելու են սնարյադ բեր չի եթալու բերի։ Իսկ սնարյադ չբերելու ժամանակ առաջի գծում մարդ կարա մեռնի։ Այդ է հաշվի առեք։ Մարդուն ստիպելով կռիվ չեն անում։ Չի ուզում, հող տա։ Ուզում է հողը տա, չի ուզում կռվի։ Ուրեմն տենց է։ Ուրեմն մեր ճակատագիրը էդ է։ Ուրեմն տարածեք էս իմ լայվը, մի այլ տիպի տարածեք։ Թող հասնի են սաղին։ Ես այն ուժեղ տղեկին սաղին է տեսել եմ, ով պոստերում իրենց կյանքի հաշվին բո են տվել։ Որ սնարյադի տակ գնացել են սնարյադ են բերել, որ կրակեն։ Ես սաղինը լավ տեսել եմ, սաղինը հիշում եմ։ Այդ Ղարաբաղցիքի մեծամասնությանն էլ եմ տեսել, որ շելերից չէիք հելնում։ Անունը դրել եք պոստերում եք։ Աֆիցերներին եմ տեսել, 10 տարեկան հերոս տղեկին էլ եմ տեսել։ Ես զարմանում եմ, այսքան ռազմական գիտելիք էս երեխան ոնց ունի։ Բազմա մի օրում է սովորել։ Ինչև այսքանն էի ասում։ Մի տրվեք իրենց տված սադրանքներին ընդհանրապես։ Սպասեք, տեսնենք վերջին ինչա լինում, այդ վերլուծեք նոր արեք։ Ես էլի ասում եմ, մենք կամավորի խնդիր չենք ունեցել։ Թո առաջի դեմքն է երկրի, երկրորդ դեմքն է, 6-րդ դեմքն է, այտենց հայտարարություններով հանդես չգան։ Ոչ կամավորի բան ենք ունեցել, ոչ սնարյադի, ոչ ուտելիքի, ոչ հագուստի, սաղ այսենց համախմբված, չգիտեմ ինչ էր կատարվում, ասենք ամեն ինչ կար, ես իմ կյանքի մեջ, ասենք ես այդքան սիգարետ չեմ տեսել, ինչքան պոստերում ա եղել։ Այնքան շատ մարդ կային, որ իրար վրա էին քնում։ Հեսա սաղ տղեկս գալու են, սաղն է ինպես ես ամեն ինչ ասել են, սաղն է իմանալու եք, սենց օթի մեջ չմտածեք տղեկ, ստե չեն ինչ ուզեք ես 2 օրվա մեջ կարակ բստրեք, տենց խոսակ։ Այսքան բան ժողովուրդ, լավ եղեք, պինդ եղեք։ Ես է ձերպես աղավոր կոտրված եմ։ Ես թվում է արևը կբացվի մի օր։